Մաթեմատիկա 2-րդ դասարան դաս 11 Վարժություն 67 Որն է այն երկնիշ թիվը, որի տասնավորը 5 է, իսկ միավորը տասնավորից փոքր է 2-ով։ 5-ից կհանենք 2, կստանանք միավորը 3-ն։ Նշանակում է թիվը 53-ն է։ Միավորը 6 է, իսկ միավորի եւ տասնավորի գումարը 8 է։ Քանի որ գումարը 8 է, հետեւաբար 8-ից կհանենք 6։ Կստանանք 2 եւ կիմանանք, որ տասնավորը 2 է։ Կունենանք 2 տասնյակ 6 միավոր, կստանանք թիվը 26։ Տասնավորը 6 է, իսկ միավորի եւ տասնավորի գումարը 6 է։ 6-ին ի՞նչ պետք է գումարենք, որ դարցալ 6 ստանանք։ Իհարկե 0։ Հետեւաբար թիվը 60 է։ Տասնավորը 4 է, իսկ միավորը հավասար է տասնավորին։ Այսինքն եւ տասնավորն է 4 եւ միավորը թիվը 44-ն է։ Տասնավորը 4 է, իսկ միավորը տասնավորից փոքր է 4-ով։ չոր 4-ից որ հանենք 4, կստանանք 0։ Նշանակում է միավորը 0-ն է, իսկ մեր թիվը 40-ն է։ Բազմություն 68, ընտրիր ճիշտ պատասխանը։ Որ թվերի միջև է 49-ը։ 48 եւ 50։ 70-ը, 60 եւ 80, 38-ը 37 եւ 41։ Բարժություն 69, հետեւելով Սոնայի օրինակին, թվերը համապատասխանեցրու opatկերներին։ Առաջին պատկերում ունենք 6 տասնյակ 3 միավոր, կմիացնենք 63-ին։ Երկրորդ պատկերում ունենք 7 տասնյակ, կմիացնենք 70-ին, երրորդ պատկերում ունենք 4 տասնյակ 6 միավոր, կմիացնենք 46-ին։ 5-րդ պատկերում ունենք 7 տասնյակ 3 միավոր, Կմիացնենք 73-ին եւ վերջին պատկերում ունենք 5 միավոր, կմիացնենք 5-ին։ Բարժություն 70։ Կարթակը lor տասնյակները եւ օկտավելով դրանցից ասա նաեւ սլակներին համապատասխանող թվերը։ 10, 20, 30, 40, 50, 60, 70, 80, 90, 100։ Համապատասխան թվերն են՝ 15, 25, 35, 45, 60 66 85 95 Վարժություն 71. Կարդա եւ ավելացրու նշված թվי նախորդ եւ հաջորդ թվերը։ 78 79 80 69 70 71 95 96 97։ Վարժություն 72. Համեմատիր։ 13/2 եւ 13/4։ Կարող ենք կատարել գումարման գործողությունը, ստանալ պատասխանը եւ դնել մեծի փոքրի կամ հավասարման նշան։ 13-ին գումարած 2-ը հավասար է 15-ի։ 13-ին գումարած 4-ը 17-ի։ Հետևաբար կդնենք փոքրի նշան։ 15-ի ցանած 4-ը հավասար է 11-ի, 15-ի ցանած 3-ը 12-ի։ Հետևաբար կդնենք փոքրի նշան։ 10/2-ը հավասար է 12-ի, իսկ 10/5-ը 15-ի։ Դարձյալ կդնենք փոքրի նշան։ 13/4-ը հավասար է 9-ին, 13/5-ը հավասար է 8-ին։ Այս անգամ կդնենք մեծի նշան։ Մեկնաբանիր խնդրի լուծումը։ Հայկն ուներ 12 կարմիր և 6 ձեղին հաշվեձողիկ։ Նա այդ հաշվեձողիկներից 8 հատ տվեց Արային քանի հաշվեձողիկ մնաց հայկի մոտ նախ պետք է հաշվել թե հայկը քանի հաշվեձողիկ ուներ որից հետո հաշվել թե նրա մոտ քանի հաշվեձողիկ մնաց խնդրի լուծումը տետրում գրում ենք այսպես 12-ին գումարում ենք 6 որը պեսի իմանանք հաշվեձողիկների քանակը ապա ստացված պատասխանից 18-ից հանում ենք 8 եւ իմանում որ հայկի մոտ մնաց 10 հաշվեձողիկ վարժություն 73 սոնան ուներ 90 սանտիմետր երկարությամ շապավեն նա 30 սանտիմետրն օգտագործեց տեխնիկի համար եւ 20 տվեց անայի, սանտիմետր տվեց աննային քանի սանտիմետր ճապավեն մնաց սոնայի մոտ իմանալու համար նախ պետք է 90 սանտիմետրից հանենք 30 սանտիմետրը որը նա օգտագործել է տեխնիկի համար կստանանք 60 ապա այդ 60-ից կհանենք եւս 20-ը որը տվել է աննային եւ կստանանք պատասխանը թե քանի սանտիմետր ճապավեն մնաց սոնայի մոտ Լայքն ուներ 40 դրամ։ Հայրիկը նրան տվեց եւս 50 դրամ։ Նա գնաց մեկ པողպաղակ, որն արժեր 70 դրամ։ Որքան դրամ մնաց Հայկի մոտ։ Նախ կգումարենք Հայկի ունեցած եւ Հայրիկի տված դրամների քանակը։ 40 + 50 = 90։ Ապա 90 դրամից կհանենք պողպաղակի արժեքը՝ 70-ը, եւ կստանանք, թե որքան դրամ մնաց Հայկի մոտ։